Շարունակելով զարգացնել մեր առևտրատնտեսական ծրագրերը, քննարկում ենք հայ-ղազախական ձեռնարկատիրական խորհրդի ստեղծման հարցը, հայտարարել է Ղազախստանի արտաքին գործերի նախարարը։ Նա շեշտել է, որ թեև Հայաստանի ու Ղազախստանի միջև առևտրաշրջանառությունն աճել է, սակայն այն դեռ չի համապատասխանում իրական ներուժին։ Մենք պետք է շարունակենք այդ բնագավառում աշխատել, ասել է նա, հավելելով, որ Ղազախստանը կարող է ավելացնել Հայաստան իրականացվող արտահանման ծավալները։ Հայաստանի Հանրապետությունում գրանցված ավելի քան 100 ձեռնարկություն, որն ունի ղազախական կապիտալ, մեր երկրում էլ կա 435 ընկերություն, որ ունեն հայկական կապիտալ, և 76 ղազախահայկական համատեղ ձեռնարկություն, ասել է նա։ Հայաստանը չափազանց մեծ նշանակություն ունի Ղազախստանի համար միջմայրցամաքային ծրագրերում, ամրացնելով առևտրային տնտեսական ձեռնարկատիրական ներդրումային համագործակցությունը մեր երկրների միջև, կարող է զգալի իմպուլս հաղորդել մեր երկրների զարգացմանը, հատկապես մենք այս դինամիկան չափազանց կարևոր է նաև մշակութային հումանիտար կապերին։ Ղազախստանում կա հայկական սփյուռք, որը մի ոսկյա կամրջի դեր է խաղում մեր երկրների միացման բնագավառում։ Ղազախստանում ապրում է ավելի քան 25,000 հայ, մեր բազմա ազգ երկրում ստեղծած են բոլոր պայմանները, որպեսզի այս մարդիկ ստանան կրթություն, աշխատեն և ակտիվ մասնակցեն մեր տնտեսության զարգացմանը։ Խոսելով տնտեսական հնարավորություններից, մենք չենք կարող չանդրադառնալ տրանսպորտային կապերին, տրանսպորտային և լոգիստիկ ենթակառուցվածքներին, և հետաքրքրական է, որ երկու երկրների համար էլ այս համատեքստում նոր հնարավորությունների բացահայտումը առանցքային է, կարևոր է, և ես հնարավորություն ունեցա նաև իմ գործընկերոջ ներկայացնել այդ տրանսպորտային նոր հնարավորությունների զարգացման մեր տեսլականը։ Դուք գիտեք խաղաղության խաչմերուկի մասին, մենք այսօր խոսեցինք այդ մասին։